Այդ պատասխանը պերճախոս կերպով տրվեց, որովհետև մեր անկախության սերնդի զինվորները, իհարկե ոչ միայն նրանք, բայց մեր անկախության սերնդի զինվորները, երիտասարդները դարձան անօրինակ սխրանքների հեղինակներ, սրանով ի վերջո իսկապես պատասխանելով հարցերից թերևս ամենակարևորին. Արցախյան ազատամարտի առաջին սերնդի մեր ներկայացուցիչներին, հայրենիքի պաշտպաններին եկել է համալրելու նոր սերունդը, որը նույնպես, նույն կերպ, ուծե ոչ նույն կերպ, բայց նույնքան վճռական պատրաստ է կանգնել սեփական հայրենիքի պաշտպանության դիրքերում, և սա կարծում եմ այլևս կասկածի տակ չէ։